Շարժողական դժվարություններ ունեցող պաշտոնաթող գեներալն այսպես է արձագանքում պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի 3 արած այն հայտարարությանը, որ մտադիր է իշխանափոխություն անել։ Սակայն Սեյրան Օհանյանը իշխանափոխություն անելու մտադրություն ունեցող միակ գործիչը չէ, կա նաև Զարուհի Փոստանջյանը։ Սամվել Ալեքսանյանը պետք է մեկնաբանի մամուլում շրջանառվող այն լուրերը, որ մի քանի օր առաջ Երևանի սրճարաններից մեկում զրուցել է օրենքով գողի հետ, ինքը ընդունում է, որ հյուրեր է ունեցել։ Նախկին ոստիկանապետ Ալիկ Սարգսյանը խորհրդարանի հատուկ ծխողների համար նախատեսված վայրում մեկնաբանում է Հայաստանում ծավալված հակածխախոտային արշավը։ Ես ինքս պատրաստ եմ թողնել ծխելը, հանուն ընդհանուր գործի, հանուն պայքարի այդ չարիքի դեմ։ Ամբողջ աշխարհն է պայքարում ծխելու դեմ, ասում է հանրապետական պատգամավորը։ Ամեն դեպքում դուք ինձ ծխելը չեք տեսնի օրենք ընդունելուց հետո։ Իդեպ պարոն Սարգսյանը համաձայն չէ առողջապահության նախարարի այն մտքի հետ, որ Հայաստանում առողջապահական ծառայությունների որակը ցածր է, որովհետև գներն են ցածր։ Եթե մարդիկ հնարավորություն չունեն, ինչ ասել է։ Արտասահմանում կարող աշխատավարձը 5000, 7000 ամերիկյան դոլար է, այնտեղ էլ ինչ-որ մի ծառայության համար, էլ չեմ խոսում, ապահովագրական համակարգի հետ կապված ամսական 500 դոլար ամերիկյան, չգիտեմ ինչքան մարդիկ վճար են անում։ Հետո էլ օգտվում են։ Մեր մոտ նույնիսկ դա հիմա հնարավոր չի։